Schaanakum ik me van acide je wijzen. Ook knak aan het was niet. Ook knak aan dan schaanakum me voor meer handen staat is iets meer daar naar lue. Ik moet nu zijn bijarke zeer als orva bezischke. Maar als orva bezischke line lue riman hamet zeer rimajan. Rima du pat kiraat stru haki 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 halat. Arant halat die bezischke niet chen linum. O mijn kan is pat kiraat stru voor du hima kochke. Kochkat halat wel bezischke chen linum. Pat kiraat stru voor hima marti kochort neer aan pa imanoren leselue nu katarelue en pes voor love matazi te inches kochort talo. Ja is pes. Mijn kan is or keset koseluwe ink. Argandai naar een huisstunderi massin. Kijk eens, kan daar pas daarin je. Ayo. Mhm. Laat. Arie has kan dan kan daar pas. Arunai naar dat ruitsun. Kan ook jammer dat normale teche. Normale. Hema wordt pas eens gynaecoloog, du gynaecoloog. Kijk daar het ruitsun. Men kan zeggen, hoe smeek daarsta een cycli massin. Mhm. Daarsta een cycli en daar pas in je iedereen is niet kijkt. Dan wat kijkt ze moeis? In je arun genoem. Ja. Hema yes borrel in portelu en baat satrel. Voor of het yes in kasan tunnel of patiënt. Nee, die schat hachach. Je partner maakt hem schat een kietje. Sme naaien zijn chiet hamen matting. De bena kan maar harivani het chen hamen matelu. Voor of het kan voor of schaakie normes. O portelu in kas kan. En thaan heb je zijn chiet tegen hun en om het arunai naar dat ruitsen. Kijk. Ayo. Daar we kijmen voor arten achtige hasun atsele. Je arten patrasta jere gaunen alu. Wat je? Ayo, heto. Zut het vakantie zijn, maar kind aanbocht, kan kind had skom, kan moet abes meer resultaat voor psibolori man en voor inke kauwe ach. Iedere gaan en al, onen me dat is een cycle, het best dat weet. Laat, ieder kan om, arie porting, wat zat er, chiste, gij dek, maar bij schoen moet abes abes chiste, als op gaga paar hens het piscine, jette me staan argandi patkere, maar pitte hischenk voor argand, uni mechanisch shirt, uni zero stagant, uni himna kam, mekan een stagant, je uni lordzat stagant, ah ja, mijn chens kachwat is Lordzat-Tarantit in je aan. Lordzat-Tarant, patrast fume, riuzan. Als ik een patrast fume en tunnel sarme, je ten interterre unet sar bevnarum, ambrats nelirvra, je zargat stel interpatu. Argandi miak ne patak daira kan. Je moet zeggen, je te zargat saf, hastat saf Lordzat-Tarant, bij mijn spetki tarm, la, waroch Lordzat-Tarant. O riuzan terichunet saf, ams favertum Lordzat-Tarant, pokvum tafume. Wolpis je het om nore zargana, ait pokvel taf. Laat ze hen zien iets neerkaats nu met dat een cycle. Hem maar die has kan ik. Uit pokvel tafel en dat kom. Moet daarvoor op is in je kanarium petje kort niet kunnen. Maak iets 2 liter. Laat. En waarom je zo neem na het patrastat mechanisch tarbejak. Tarbejak is pas. Als kan je te kort niet aan willen we. Че, са киче. Ла, тарберяк ешку, ескан ете корцни. Вочинч. Ха. Ев тарберяк ерур, даштана ин цикли интацкум, кине корцни еск. Ес ми кич шат еш. Байц ес лав еш. Хайм, тава. Бешкуим. Урем ме нахору касем, вош, ете кин амен амес, кин лини трамарт лини чузуме лини. Амен амес ескан ариум корцни. Нарани центапес вочин бен чим мена. Ха? Mechken. Ari mikich nawazet snink mech normer jev einnamen einev haskanank, vor zankatsats aroch jetasert kin, vor uni dashtanayin tsikl, petke dashtanayin tsikli entatskum kortsni 30-40-its gtsik 80 maksimum 100 ml aryun. Amene taratsvats tarberaknernen inchernen, a yerp karogi knoch mot linel arunavutyun. Diafor Ինչ որ խախտումներից բացի, երբ որ այնտեղ ինչ որ մի բան կա, կարող է միոմաների ժամանակ լինել։ Բարի, սա արունավորության պատճառ է։ Կարող է պոլիպներ լինել, սա արունավորության պատճառ է։ Կարող է ուռուցք լինել, սա արունավորության պատճառ է։ Սրանք բոլորը գնում են վիրահատական արդեն ուղով։ Այ ինչպես կկարողանա կինը հասկանալ, որ իր մոտ արունավորություն է։ Եվ որ չափից ավելի շատ։ Չափից ավելի շատ, այսինքն ցանկացած կին օգտագործում է միջադիր։ Ինչքան ժամանակում միջադիրը լցվի, փոխելու կարիք լինի, որ մենք խոսենք արունավորության մասին, գիտես։ Կամ ով գիտի, ինչ որ մեկը գիտի, ժամանակ։ Այդ տեսեք այսքան կին է նստած, ոչ մեկը չգիտի։ Եթե 1-2 ժամվա ընթացքում միջադիրը լցվեց, դա արդեն խոսում է արունավորության մասին, որովհետև բնականաբար շատ դժվար է դնել չափել գրամներով, թե կինը քանի միլիլիտր, քանի գրամ արյուն կորցրեց, հա, բայց միջադիրներով բավականին հեշտ է, դրա համար մենք հարցնում ենք կնոջ, ասում ենք քանի միջադիր ես փոխում, իսկապես այստեղ կա մի քիչ էլ հիգիենայի տարբեր մարդիկ տարբեր հաճախությամբ են փոխում, բայց մոտավորապես եթե 1-2 ժամում լցվեց, սա արդեն
խոսում է արունահոսության մասին։ Տեսեք, ես ունեմ վիդեոներ, սրանք իմ վիրահատություններից հենց վիդեոներ են, երբ որ ներարգանդային։ Տեսեք, դաշտանից հետո պատերը, տեսեք, հարթ, մաքուր։ Այսա առողջ լորձաթաղանթն է, այսինքն դաշտանային ցիկլից հետո, երբ որ հղիություն չի եղել, լորձաթաղանթը պոկվել է, այսինքն տեղի ունեցել է, այդ դաշտան ասածը, այդ արյան հետ, այդ հյուսվածքները պոկվել եկել են, և մոտավորապես ունենում ենք այսպիսի պատկեր։ Այս դեպքում մենք խոսում ենք առողջ նորմալ արգանդի մասին։ Հիմա ցույց տամ ոչ առողջը, նույնպես այ իմ վիրահատություններից է, տեսեք, հիստերոսկոպով մտել ենք և տեսեք այսպես մսոտ, հաստ լորձաթաղանդ, այդ սա արդեն նորմալ չի, այսպիսի լորձաթաղանդ ընդ որում սա անմիջապես դաշտանից հետո է, դաշտանից հետո և պետք է պոկվեր, չի պոկվել, այսինքն ստեղծել է պայմաններ անընդհատ քրոնիկ արունահոսությունների համար։ Ինչ անել, տարբերակները… Այո, տարածված տարբերակ է, որ շշով սառը ջուր դնել արգանդային հատվածում։ Լավ, դու հիմա խոսում ես շտապ օգնության մասին, մենք դրանք անդրադառնանք ընդհանրապես բուժման համար, ասեմ, որ այստեղ պետք է անպայմանորեն նախև առաջ դիմել իհարկե բժշկի և պետք չի մտածել, որ գնալու ենք անպայման վիրահատության, այստեղ կարելի է հորմոնալ դեղերի օգնությամբ կարգավորել, կարելի անգամ դնել մաքրել արգանդի խորոչը, այդ տեսեք, օրինակ ես դա անում եմ հիստերոսկոպի օգնությամբ, կարող եմ իմ ուզած հաստությամբ մաքուր, սիրուն մաքրել, բերել իդեալական վիճակի, դրանից հետո արդեն դեղորայքով կարգավորել, հասկանալով, որ էստրոգենը շատ է, պրոգեստերոնը քիչ էր, համապատասխան բազմաթիվ դեղամիջոցներ կան, որոնցով կկարգավորեմ, ես միշտ դա համեմատում եմ, ասում եմ, դա նույնն է, ոնց որ համակարգիչը ռեստարտ անես, հա, այսինքն միացնես, անջատես, միացնես, և դրանից հետո արդեն շատ հավանական է, որ նորմալ տարիներով արդեն աշխատի կգնա, հնարավոր է, որ խնդիրները լինեն, եթե դուք չզբաղվեք ու անգամ բերեն, վերջին տարածյունը մի քանի օր առաջ, ասենք եթե հաշվենք, որ հեմոգլոբինը 120 140 է նորմալ, մոտավորապես, ասենք հիվանդ եմ վիրատել, որ հեմոգլոբինը 40-ի էր հասել, այսինքն կինը արունահոսելով համար հա դե նորմալ է, եկել է արդեն կյանքին վտանգ սպառնացող վիճակներով, նման բան անել չի կարելի, հասկացանք, լավ, հիմա անդրադառնանք շտապ միջոցառումներին, որ իսկապես պետք է անել, եթե կա արունահոսություն, եթե զգում եք, ընդ որում կարող է ցավ անգամ չլինել, գիտեք, շատ հաճախ լինում է, ցավ չկա, ոչինչ չկա, բայց գնում է, կլինի դա դաշտանային օրերին, դա կլինի դաշտանային օրերից դուրս, միանշանակ դիմում ենք բժշկի, և ցանկալի է, որ դիմեք ուռուցքաբան գինեկոլոգ, ինչի եմ ասում, որովհետև այ ես կկարողանամ որպես ուռուցքաբան գինեկոլոգ տարբերակ եմ, սա ուռուցքից եկող է, բարորակ կամ չարորակ, ինչ-որ գոյացությունից է, թե այսպես ինչ-որ բացատրեցի ձուս ֆունկցիոնալ է, և համապատասխանաբար կողնորոշվել, բայց կարևոր չի, կարող եք անգամ սովորական շտաբօգնություն կանչել, որպեսզի գան տեսնեն ինչ-որ օգնություն ցույց տան։ Առաջին օգնությունը ինչ կարող ես դու անել։ Շտապ օգնություն զանգահարելը։ Զանգահարեցինք, բայց մինչև զանգահարելուց գալ հասնելը։ Սառույց կամ ինչ-որ։ Այո, առաջին տարբերակը, որ մենք առաջարկում ենք, կարելի է ամենահասարակ սառույցը դնել որովայնի ստորին հատվածում։ Դրանով բերում ենք արյան հանութների սեղման և որոշակիորեն կարող ենք նվազեցնել արունահոսությունը։ Սա առաջին օգնության մասին է խոսքը։ Երկրորդը, ինչ ունենք այս բարձը, ինչ ենք անում բարձը։ Կարելի է դնել մեջքի հետևում։ Լավը չասեցիր գլխի տակ, ավելի լավ է դնենք ոտքերի տակ, որովհետև եթե կինը լուրջ արունահոսություն ունի, տվյալ պարագայում կարող է անգամ ուշաթափություն լինել, տվյալ պարագայում մեզ պետք է որպեսի այնուամենայնիվ արյունը կենտրոնացնենք դեպի գլխուղեղ, և ավելի լավ է ոտքերի տակ բարձացնենք, հասկացանք, սա իհարկե խիստ պայմանական և խիստ ժամանակավոր, բնականաբար եթե ունենք խնդիր և կորցնում ենք արյուն, մեզ պետք է դա ինչ-որ ձևով վերականգնել, վերականգնելու համար ներ երակային այդ սիստեմաները, որ միացնում են, տնային պայմաններում ամեն մեկը չէ, որ կարող ենք ներ երակային միացնել, բայց մեզ պետք է հեղուկի ծավալը, կալիա ջուր խմել, կալի հեղուկներ, մեծ քանակությամբ հեղուկներ տվյալ պարագայում իհարկե մենք խորհուրդ ենք տալիս օգտագործել, մինչև բժշկի հասնելը կամ գուցե ասենք, եթե երեկոյան է տեղի ունեցել, ուզում եք մինչև առավոտ դիմանալ, չնայած ցանկալի չէ, բայց ամեն դեպքում դեղամիջոցների մասին ինչ կասես, կան արդյոք արյունը կանգնեցնող դեղամիջոցներ, թե ոչ։
Ինձ թվում է դեղամիջոցները մի քիչ սխալ է։ Դեղամիջոցները ինքնուրույն ես բնականաբար կարծում եմ, որ սխալ է, բայց ես չեմ կարող չխոսել այն դեղամիջոցների մասին, որոնք բոլորս էլ գիտենք, որովհետև մեծ ամասնությունը կանանց բժիշկը մեկին նշանակել է, նա հարևանին է պատմել, նա քրոջն է պատմել, բոլորը գիտեն, հասարակ բան ասենք, նույն դիցինոնի մասին, կարծում եմ յուրաքանչյուրը լսել է, բայց սովորաբար գալիս են սխալ դոզավորումներով, ասում ես ինչ ասեմ, դիցինոն եմ խմում, ասում ես ինչքան, ասում ես արդեն չգիտեմ, 10 օր է խմում եմ, չի օգնում, ասում ես ինչքան ես խմում, ասում ես օրը մի հատ, այդ դիցինոնը 6 ժամից ավել չի ազդում, ամենավտանգավորը որ տարիքի առնահոսություններն են արկանդային 16-ից չէ, պատկերացրու երիտասարդների երեխաների մոտ դա վտանգավոր չէ, միջին տարիքի կանանց մոտ կամ դիսֆունկցիոնալ է կամ հիմնականում բարորակ գոյացություններ են միոմաներին, ամենավտանգավորը հենց դաշտանադաթարային տարիքում, այսինքն երբ կնոջ մոտ արդեն դաշտանադաթար է եւ հանկարծ կինը տեսնում է արյուն, սա խոսում է միանշանակ լուրջ պրոբլեմի մասին, որտեվ դաշտանադաթարում արդեն ոչ լորձաթաղանթը հաստանում է, ոչ բարակում է, այդ ամեն ինչը չկա, բայց այնուամենայնիվ ունեցանք հեղուկ, ունեցավ հետ դաշտանադաթարային ժամանակահատվածում արյուն, անմիջապես շտապում ենք բժշկի։ Վերջում ասենք, թե ինչ չի կարելի անել, եթե կնոջ մոտ այդ պահին սկսել է արյունահոսություն, ամենակլասիկ սխալները, որ կարող է կինը գործել, մարմնամարզությամբ զբաղվել։ Մարմնամարզությունը դա մի կողմ դնենք, չգիտես ինչու շատ հաճախ մարդիկ վերցնում են ու ինչ-որ տաք բաներ են դնում որովայնի հատվածում, ասում այդ տաքը դնում, դրանով միայն ուժեղացնելու ենք արյունահոսությունը, որոշում են, որ պետք է տաք ջրով լոգանք ընդունել, վաննայում է, նստում են ու միանգամից մոտավորապես հասնում ենք այս վիճակին, հիշում ենք, որ ցանկացած տարիքում ունեցանք արգանդային արյունահոսության պատկեր, միանգամից դիմեք բժշկի։ Շատ հաճախ ես կարող եմ ասել, որ երևի 90%-ից ավել դեպքերում մենք կկարողանանք ձեզ օգնել չհասնել վիրահատության։ Ես որպես էլեմ ասում, վիրաբուժական ծառայության ղեկավար միաժամանակ տվյալ պարագաներում, երբ ասում են, օ, շտապ բերել ենք վիրահատության, մենք հոպ մի րոպե, եկեք մի հատ հասկանանք, կարգավորում ենք, դնում ենք փոքր միջամտություններ ենք կատարում, կանգնեցնում ենք արյունահոսությունը, տեսանք խնդիրը, տեսանք, որ լուրջ պրոբլեմ է, հետագա կյանքին վտանգ սպառնացող, նոր այդ ժամանակ կատարում ենք վիրահատություն։ Եվս մեկ անգամ հիշեցնում եմ, որ ցանկացած առողջ կին դաշտանային ցիկլի ընթացքում պետք է կորցնի 30-ից մաքսիմում 100 գրամ արյուն, եթե դուք կորցնում եք դրանից ավել, նշանակում է դուք ունեք խնդիր եւ ժամանակն է դիմել բժշկի։ Շնորհակալություն իմ օգնականին, շնորհակալություն ձեզ, մնացեք ինձ։